Եթերում CBC FM-ի նորությունների թողարկումն է, խոսափողի մոտ Գուլնար Ղարաբաղլին է։ Ապրիլի 10-ին Ադրբեջանի Հանրապետության նախագահ Իլհամ Ալիևը պաշտոնական այցով ժամանել է Ղազախստանի Հանրապետություն։ Նույն օրը Աստանայում կայացել են նախագահ Իլհամ Ալիևի և Ղազախստանի նախագահ Կասիմ Ժոմարտ Տոկայևի հանդիպումը ներկազմով։ Հանդիպումը ավարտվել է Ղազախ-ադրբեջանական փաստաթղթերի ստորագրմամբ։ Ադրբեջանի և Ղազախստանի նախագահները հանդես եկել մամուլի համար հայտարարությամբ։ Թուրքիայում Բայրակտար ԱԿՆ-ի ԱԹՍ-ի շահագործման դասընթացը ավարտած ադրբեջանցի զինծառայողներին շնորհվել են վկայականներ։ Թուրքիայի Թեքիրդաղ քաղաքի Չորլու թռիչքային ուսումնական կենտրոնում տեղի ունեցել Բայկար պաշտպանական ընկերության կողմից կազմակերպված Բայրակտար ԱԿՆ-ի մարտական անօթաչու թռչող սարքերի կառավարման գործընթացի հերթական թողարկմանը նվիրված արարողություն։ Միջոցառմանը ընկերության պաշտոնատար անձանց, հանրության ներկայացուցիչների և դասընթացի ուսուցչական ազնակազմի հետ միասին մասնակցել են պաշտպանական արդյունաբերության ձեռնարկության Բայկար մակինայի տեխնիկական տնօրեն Սելջուկ Բայրակտարը, Ստամբուլում Ադրբեջանի գլխավոր հյուպատոս Նարմինա Մուստաֆաևան և Թուրքիայում Ադրբեջանի զինված ուժերի ռազմական կցորդ գնդապետ Մուշֆիկ Մամեդովը։ Սելջուկ Բայրակտարը պատմել է տեխնոլոգիա և նորարարության ոլորտում Բայկար ընկերության կատարած վերջին աշխատանքների մասին և ուշադրություն հրավիրել մարտադաշտերում ներքին ռեսուրսների հաշվին արտադրվող մարտական դրոնների որոշիչ դերի վրա։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմը պայքար էր հանուն ազատության և արդարության։ Այս մասին լրագրողներին ասել է ՅՈՒՆԵՍԿՕ-ում Թուրքիայի ազգային հանձնաժողովի ղեկավար Օջալ Օղոզը։ «Շատ տխրեցի Շուշա տանող ճանապարհին տեսածներիս համար. ավերված քաղաքներ, գյուղեր, ճարտարապետական հուշարձաններ. Նման վանդալիզմը մարդկության զարգացմանը վնասող արարք է», ասել է նա։ Օգոզը ընդգծել է, որ Հայաստանը երկար տարիներ տարածքային պաշտներ է ներկայացնում Ադրբեջանին, ոտնահարելով ՄԱԿ-ի մակարդակով ճանաչված երկրի տարածքային ամբողջականությունը։ Հայաստանի տարածքային պաշտները Ադրբեջանի դեմ լիովին անհիմն են։ Ադրբեջանը երկար տարիներ փորձել է բանակցությունների միջոցով լուծել նախկին Ղարաբաղյան հակամարտությունը, սակայն բանակցությունները ոչ մի արդյունք չտվեցին, և միայն 2020 թվականի պատերազմում հաղթելուց հետո Ադրբեջանը կարողացավ վերադարձնել իր տարածքները։ Այս հարցում մեծ աջակցություն է ցուցաբերել նաև Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Ղարաբաղյան երկրորդ պատերազմը պայքար էր հանուն ազատության և արդարության, ասել է ՅՈՒՆԵՍԿՕ-ին առընթեր Թուրքիայի ազգային հանձնաժողովի ղեկավարը։ Շուշայի տարածքով անցնող Լաչին Խանքենդի ճանապարհին ադրբեջանցի էկոակտիվիստների ու երիտասարդ կամավորների կազմակերպած բողոքի ակցիան շարունակվում է արդեն 120 օր։ Տարածքը բաց է մարդասիրական նպատակներով, ազատ տեղաշարժերի համար խոչընդոտեր չկան։ Ազերթաճի տարածաշրջանային թղթակիցը հայտնում է, որ ռուս խաղապահներին պատկանող մեկ մարդատար և 8 բեռնատար ավտոմեքենաներ Լաչինից անարգել անցել են Խանքենդի։ Սա ևս մեկ անգամ ցույց է տալիս, որ քաղաքական բնույթ ունեցող ակցիան ծառայում է մարդասիրական նպատակների։ Նշենք, որ հայկական մամուլում շրջանառվող լուրերը թեյպեր ցուսարները փակել են Լաչին Խանքենդի ճանապարհը և խոչընդոտում են մատակարման մեքենաների տեղաշարժին, հակառակ կողմի հերթական ապատեղակատվությունն է։ Ադրբեջանի Հանրապետության ականաձերծման գործակալությունը շաբաթական տեղեկատվություն է տարածել օկուպացիայից ազատագրված տարածքներում կատարվող աշխատանքների մասին։ Ապրիլի 3-ից 8-ը Թերթերի, Աղդամի, Ֆիզուլիի, Խոջավենդի, Շուշայի, Լաչինի, Գուբադլիի, Ջաբրայելի և Զանգիլանի շրջաններում իրականացված գործողությունների ընթացքում հայտնաբերվել է 24 հակահետևակային, 74 հակատանկայինական և 298 չպայթա ձինամթերք։ Նշվել է, որ ականներից ու չպայթա ձինամթերքից մաքրվել է 622 հեկտար տարածք։ Պաշտոնական Քիշինևը շահագրգռված է ադրբեջանցի ներդրողների ներգրավմամբ և Բաքվի հաշվին գազի մատակարման աղբյուրների և երթուղիների դիվերսիֆիկացման մեջ։ Այս մասին Telegram ալիքի եթերում հայտարել է Մոլդովայի փոխվարչապետ արտաքին գործերի նախարար Նիկո Պոպեսկուն։ Նա Քիշնևում հանդիպել է Ադրբեջանի փոխարգործնախարար Խալաֆ Խալաֆևի հետ։ «Ես ընդգծել եմ, որ Մոլդովան շահագրգռված է հնարավորինս շատ ադրբեջանցի ներդրողների ներգրավել երկիր համատեղ նախագծերի իրականացման համար», ասել է Նիկո Պոպեսկուն։ Մոլդովայի փոխվարչապետը բարձր է գնահատել երկու երկրների միջև դիվանագիտական հարաբերությունների հաստատումից հետո ձեռք բերված արդյունքները և հայտարել, որ Քիշնևը բաց է Բաքվի հետ էներգետիկ, տնտեսական և գյուղատնտեսական ոլորտներում համագործակցության զարգացման համար։ Բայց այդ կողմերը անդրադարձել են նաև միջազգային և տարածաշրջանային կազմակերպությունների շրջանակներում Մոլդովա և Ադրբեջանի համագործակցության հարցին։ Չեխիայի Տեպլիս քաղաքում անցկացված Եվրոպայի պատանեկան գավաթի խաղարկությունում ադրբեջանցի ջուդոիստերը նվաճել են 6 ոսկե,
1 արծաթե եւ 4 բրոնզե մեդալ, իսկ ջուդոյի ֆեդերացիայի տվյալներով Ադրբեջան հավաքականը թիմային հաշվարկով եւ տղաների շրջանում գրավել են առաջին տեղը։ Մրցաշարի առաջին օրը մարզիկները նվաճել են 3 ոսկե, 1 արծաթե եւ 3 բրոնզե մեդալ։ Երկրորդ օրը Սուլեյման Շքյուրովը 73 կիլոգրամ, Ասլան Կոցոյևը 81 կիլոգրամ եւ Ռամազան Ահմեդովը 90 կիլոգրամ քաշային կարգերում հաղթել են բոլոր մրցակիցներին եւ թիմի ակտիվում ավելացրել են 3 ոսկե մեդալ։ 81 կիլոգրամ քաշային Հուսեն Էվազլին նվաճել է բրոնզե մեդալ։ Դուք լսեցիք CBC FM-ի նորությունների թողարկումը։ Հետևեք մեր լուրերի հաջորդ թողարկումներին։ Իսկ այժմ եղանակի մասին։ Բաքվում և Աբշորոնի թերակղզում սպասվում է անպամածություն, հիմնականում առանց տեղումների եղանակ։ Սակայն երեկոյան ժամերին թերակղզու առանձին հատվածներում հնարավոր է կարճատև անձրև։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 8-11, ցերեկը 16-20 աստիճան տաքություն։ Խանքենդիում, Շուշայում, Խոջալիում, Խոջավենդում, Աղդամում, ինչպես նաև Դաշկեսան Գետաբեկի շրջաններում կդդի հիմնականում առանց տեղումների եղանակ։ Սակայն առանձին վայրերում սպասվում է անձրև և ձյուն։ Տեղ-տեղ կդդվի մառախուղ, քամին արևմտյան։ Օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 2-7, ցերեկը 11-16 աստիճան տաքություն։ Արևելյան Զանգեզրում, Ջաբրայելի, Քելբաջարի, Գուբատլի, Լաչինի, Զանգիլանի շրջաններում նույնպես կդիտվի հիմնականում առանց տեղումների եղանակ։ Սակայն ժամանակ առ ժամանակ սպասվում է անձրևային եղանակ, իսկ լեռնային շրջաններում ձյուն կտեղա։ Քամին արևմտյան, օդի ջերմաստիճանը գիշերը կլինի 2-7, ցերեկը 10-15 աստիճան տաքություն։ Արուրիերկու ու 7 FM